Այո։ Իմ քայլը խմբակցությունը բավարարվեց միայն մեկ նախադասությամբ, ցանկալի կլինի, որ դուք դիմումը գցեք ուրնան, ես ուրնաբարը երևի արկղը նկատի ունեին, հա՞, չբարեհաճին գալ։ Ուստաբուր Հայաստանի ներկայացուցիչը իջավ եւ ընդունանից մեր դիմումը վերցրեց։ Իսկ բարգավաճ ինչ ես չեմ կարող ասել, բայց ընդունարան իջան վերցրին։ Իսկ բարգավաճ Հայաստան կուսակցությունը ուղղակի մեզ անմիջապես ներս հրավիրեց։ Բայց անձամբ բարձացել եմ, սա է իրականությունը։ Մնացածը ձեր թույլտվության թո մասնագետներ ասում են։ Մենք փորձել ենք բոլորի հետ հանդիպել, սակայն մեզ անտեսում են, ոչ մեկ մեզ հետ չի հանդիպում։ Երևի հեղափոխությունը չի ազդել։ Կենդանասերների նախաձեռնող խմբի անդամ Արմեն Ումրշացյան։ Ուրեմն այսպես ասեմ, էլի, երբ որ Ռուբեն Խաչատրյան ինչ-որ որից հետո հարցազրույց կամ թերթում հարց ու պատասխան ու ինքը փորձում է միշտ հանրության ուշադրությունը շեղել, վերջինը չեմ հիշում, որ թերթում հայտարարություն գրել էր, որ սա կազմակերպում Արման Մակարյան, Արման Մակարյանը ստեղ ընդհանրապես կապ չունի, ոչ էլ ուզում ենք ճանաչենք, ոչ էլ ճանաչում ենք, ինքը ստեղ աշխատել է, ինքն էլ մասնագետ չի, կենդանի հետ կապված ոչ մի հարցով նա չի կարող միջամտել, Արման Մակարյան, թող իզուր մարդկանց անուններ չտա, ու մեզ հետարքիր չեն Արման Մակարյան կամ մյուսնուս, ինքը տանում է հետ դեպի հին իշխանություններ, Արման Մակարյանի անունը տալով նշում է, որ Արման Մակարյանի սանիկն է, բան, այդ մարդիկ մեր հետ ընդհանրապես կապ չունեն, մենք խոսում ենք մասնագիտականից, խոսում են մասնագետներ, երբ որ խոսում են կենթանի առու վաճառ, նա հաղորդ խոսքում ասում է կենթանի առնող եւ վաճառողները, ինքը կենթանի առել եւ գնել եւ վաճառել է Ռուբեն Խաչատրյանը, երբ որ խոսքը գնում է մասնագիտական մոտեցումից, փաստացի նշում ենք Բեզոյան այցի, Բեզոյան այցի, ես իմ խոսքը ավարտեմ, այդ մարդ հետ եկա, հարցը տվեք իրան, թող ինքը ձեր հարցերին պատասխանի, խոսքը գնում է մասնագիտական մոտեցումների, նույնը Բեզոյան այցի փախուստը, որը որ մեքենայի տակ սատկեց այդ կենթանին, հիմա էլ նորից նամակով դիմել է նախարարությանը, նորից ուզում է նոր կարմիր գրքային կենթաններ բերի ու վատ պայմաններում պահելով նորից սատկացնի, խոսքը գնում է բիզնեսի մասին, ասում մարդիկ են եղել, որ ձին ման տվել այգում, վերցրել եմ իրանք ինձնից, տենց վրթովված եմ, դեմ բողոքի, ամբողջ կենթանաբանական այգու բիզնեսները իրանն է եղել, ամբողջը, ինչքան ինչ տենում եք, արդյոք Ռուբեն Խաչատրյանի օրոք չի կարող հավաքվել, մի պահ առաջի տարին հավաքվեց, ունենք կենթանաբանության ինստիտուտ, մասնագետներ Հայաստանում կան շատ լավ մասնագետներ, հավաքվեց խումբը, բայց մի տարի շատ կար ժամանակ հետո հասկացան, որ չեն կարում այդ մարդու հետ աշխատեն, ինձ թվում է, ու ինքը հատուկ ծրեց, որ դարձնի միանձնյա կառավարում կենթանաբանական այգի եւ իր որոշումներով ինչ որոշում ուզենա կայացնի եւ անի, ինչ անում, բռնանում է, վիրավորում, հիմա այնտեղ մարդիկ կան, աշխատակիցները, աշխատակիցներ կան եւ ես գիտեմ իրականում, ուզում եմ բարձրաձայնել, բայց վստահ եմ, որ հենց մի բար խոսեցին հաջորդ օրը Արմանի, Գևորգի կամ Գայանի կամ Յուսնենի նման, իրանք են աշխատանքից հեռացվելու, դրա համար ոչ բարձրաձայնում են, ոչ խոսում են, այո, այստեղ միայնսնա կառավարում է, հին տենց ձևով շատ անհասկանալի կառավար, ինքնա որոշում, ինքնա ստորագրում, ինք իր հրամանները կատարում են ուղղակի։